Հարգելի պատգամավորներ, այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք Վահան Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, 13 ամիս առաջ այս դահլիճում հայտարարվեց ռազմական դրություն և ես իմ եղբայրների հետ գնացի զինկոմիսարիատ ու մեկնեցինք պատերազմի։ 44 օրվա և դրանից հետո ևս 8 օրվա ընթացքում ես ամենուր տեսել եմ, թե ինչպես ենք մենք անպատրաստ եղել այդ պատերազմին, թե որպես մարդ, թե որպես բանակ, թե որպես երկիր, մենք չենք կարողացել 26 տարվա ընթացքում ամրապնդել մեր հայրերի հաղթանակն ու ցեմենտել այն։ Նույնիսկ ամենահայրենասեր մարդիկ, լինելով անպատրաստ, դառնում են երկչոտ և խոցելի։ Այնպես ստացվեց, որ պատերազմի գնալից պայուսակից մեջ մնացել էր այս գիրքը՝ Malcolm Gladwell-ի Outliers, The Story of Success, թարգմանաբար «Յուրահատուկները, հաջողության պատմությունը» գիրքը։ Այստեղ պատմությունը այն մասին, թե ինչքան կարևոր է մարդու ծննդյան ամսաթիվը Կանադայում, Չեխիայում ու շատ այլ երկրներում, որպեսզի հաջողության հասնեն հոկեյում կամ ֆուտբոլում։ Այստեղ պատմությունը այն մասին, թե ինչքան կարևոր նշանակություն ունեցել Bill Gates-ի, Steve Jobs-ի կամ Bill Joy-ի հաջողության համար այն, որ իրենք ծնվել են 1955 թվականին, իսկ John Rockefeller-ի, Andrew Carnegie-ի կամ J.P. Morgan-ի համար 1830-ականներին ծնված լինելը։ Այստեղ գրված է այն մասին, թե ինչպես ամերիկյան ատոմային ռումբի հեղինակ Ռոբերտ Օպենհայմերը կարողացավ բանակին համոզել, որ հենց ինքը գլխավորի Մանհեթեն նախագիծը, իսկ աշխարհում ամենաբարձր IQ-ն ունեցող Քրիս Լանգանը, ով ինքնուրույն կարդալեր սովորել 2 տարեկանում, չկարողացավ նույնիսկ իր դասախոսներին համոզել, որ դասաժամերը փոխեն։ Պատահականությունները կարևոր են, բայց այս գրքի ամեն գլխում, ամեն տողում գրված է անխոնջ աշխատանքի մասին, որպես հաջողության հասնելու միակ ձև։ Նկարագրված ամեն դրվագում հաջողության նպաստող պատահականությունը զուգորդված է անքուն գիշերներով, նպատակասլաց աշխատանքով, ատամները սեղմած հաջողությանը հասնելու հաստատակամությամբ։ Հարգելի գործընկերներ, մեր ներկայացրած նախագիծը զուտ տեխնիկական կամ տնտեսական նախագիծ չէ, այն քաղաքակրթական նախագիծ է, որը որպես ազգին առաջնորդող մարմին, ազգային ժողովը պետք է ազդարարի աշխատանքի որպես հաջողության հասնելու միակ հնարավոր ճանապարհի մասին։ Խոսքերս ուզում եմ ավարտել այս գրքի կարմիր թելը հանդիսացող չինական, այո, չինական ասացվածքով. Չկա մեկը, ով տարվա մեջ 360 օր անցնում է աշխատանքի արևածագից առաջ և չի դարձնում իր ընտանիքը հարուստ։ Պետք է անցնենք աշխատանքի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։